Ադջան բալուս։ Ոնց ես։ Ես ինչ արժիս եմ։ Ես ինչ լավ բաներ ես վաճառում։ Լավ այս ես։ Ես ինչ ա։ Ես։ Հա։ Նկարում ես։ Այո, տես չեմ նկարում, արա տունը նկարում։ Մասուրա, ես քո սարկածն եմ, հա։ Ես ավելուկն եմ։ Այո։ Ես ինքն ինչ ա տար։ Հա։ Ես ինքն ինչ ա։ Չայ դուներ են, դեղապ ուսեր են։ Ես քաննա։ Հա։ Ես լա չայ գին։ Ավելուկ ինչ արժի։ Ավելուկ է 800-ից 500։ Մի հատ։ Մի 5 մետր, մեկ 5 մետր։ Մայսի։ Բարձր քնների։ Էդ երեք։ Դասրան։ Այնքան բարձր։ Հազար։ Բա չես նսում ստե։ Բա ինչ։ Ունա տուն։ Հայ, ես ինչանում։ Ես ինչքան գումարա, որ ես սաղ առնեմ։ Արնես չէ։ Թե։ Նե ուտի մի քաշի։ Չէ, ես ուզում եմ առնեմ, նե ուզի չի։ Հաշվի։ Չէ։ Սա հաշվի։ Դա։ Դու քան տարեկան ես։ Ես 75 տարեկան։ Բա ես էլ 31 տարեկան եմ։ Ես էլ չեմ ուզում դուստը կայնես մրսես։ Դե մեկը սենց քնեց։ Հաշվի տանեմ։ Մի համաչի հաշվի։ Ամբողջը հաշվի։ Հաշվի տատ։ Որտեղ ես ապրում, տատ ջան։ Ջերմուկ։ Ջերմուկ։ Այո։ Ընդդեմ ես գալիս ես դե։ Սի 6000 տատ ջան, հետո ի՞նչ մնաց ավելուկները։ Էդ ի՞նչ արեց։ Հա, էսին հետա, էսին մի քիչ 6000։ Էս։ Էդ էլ դիզ։ Էս 6000։ Էդ։ Հազար հինգ, էս դոշաբա, կարող չհասկանա։ Դի, դոշաբ գիտեն ինչա։ Դոշաբա, հա։ Ես քանի 16000։ Էս վեց։ Հա։ Եվա, էս էլ վեց։ 12000։ 15000, 16000։ Օքեյ։ Էս վերցրա։ Բայց ու։ Վերցրա։ Զդաչին պետք չի։ Չի, չի։ Հա, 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 լսի։ Էսի էլ կարաս դու ինչ-որ մեկին նվիրես, կամ էլ դու վերցնես, այդ հասեսոտին հանգստանաս։ Աստված քո հետ գնացինք։ Այ, լավ։ Լավ է։